Կրկին բարի լույս եւ բարի առավոտ ATV հեռուստաընկերության ուղիղ եթերում առաջին ծրագիրը շարունակում է իր աշխատանքը։ Մեր տաղավարում ունենք շատ հոյակապյուր գեղանկարիչ Կարեն Մովսիսյան, նկարիչների միության անդամ։ Բարի լույս։ Բարի լույս։ Միանգամից ուզում եմ հասկանալ, առավոտը հարմար ժամ է նկարչությամբ զբաղվելու համար։ Կոնկրետ ինձ համար ամենահարմար պահն է։ Ես սիրում եմ առավոտյան միջև կեսօր աշխատել։ Ամենալավ աշխատելու պահն է։ Այսինքն, եթե այսօր մենք ձեզ չզբաղեցնեինք, միգուցե մի հրաշալի կտավ եւս։ Ոչինչ, լինում է, բացառություններ կարելի է անել, ոչինչ։ Ինձ հետաքրքիր է, ինչ ոճում եք ստեղծագործում։ Կա հատուկ ուղություն, որին հետևում եք։ Գիտեք, ուղություն ասած ինքը պայմանական հասկացողություն է, եկեք պայմանականության մեջ ասենք, ես սիմվոլիստ եմ, իմ աշխատանքները կարելի է սիմվոլիկ համարել, որովհետեւ իրենք սիմվոլներով են, այլաբանություն է։ Այսինքն մի անգամից ես նայելով չենք հասկանա իմաստը, եթե շատ չփորձենք վերլուծել, ուղղակի եթե նկարված է, չգիտեմ, կին, այդտեղ այլաբանություն կա։ Ճիշտ եմ հասկանում։ Ոչ միայն կանայք, այնտեղ կենթանական աշխարհը, բնությունը, դա ամբողջ այլաբանություն է մեր կյանքի հավերժականությունն է գովերքում, կյանքի հավերժ շրջապտույտն է գովերքում։ Ձեր ստեղծագործությունները ցուցադրվել են թե Հայաստանում եւ թե արտասահմանում, ես տեղեկացված եմ, իսկ ձեր կտավները նաեւ վաճառքի համար են նախատեսված։ Վաճառվում են։ Միանշանակ, եթե չվաճառվեն, չեն կարող ստեղծագործել, իհարկե։ Ուզում եմ ասել, որ հենց հիմա մեր էկրանի վրա Կարեն Մովսիսյանի ստեղծագործություններն են։ Ուզում եմ հասկանալ, սկզբից նկարվում է պատկերը, հետո պատկերի վրա դրվում է այն իմաստը, որը որ դուք ցանկանում եք, թե կա արդեն այն իմաստը, որի մասին որ դուք ուզում եք խոսել ձեր ստեղծագործություններում, և այդ իմաստի վրա կառուցում եք ձեր պատկերը։ Ոնց ասեմ, տարբեր ժամանակ տարբեր ձևի է լինում, բայց հիմնականում դու տեսնում ես պատկերը, ոնց որ գաղափարը, կոնստրուկցիան, նո մնացածը արդեն գալիս է ընթացքում, ինչ-որ բաներ ընթացքում ավելացնում ես, ինչ-որ բաներ փոփոխում ես, բայց միանշանակ սկզբում գաղափարը, իդեան է լինում, դու դա տեսնում ես, այդ պատկերը քո ուղեղի մեջ կա, արդեն տեսնում ես, դու գիտես ինչ պետք է անես, նո մնացածը արդեն աշխատանքային պրոցեսի ընթացքում, ինքը ստեղծագործական պրոցես, ինքը մեդիտացիվ պրոցես է, ավելի պատկերավոր, որ ասենք։ Նույնիսկ կարող ես այլ բան մտածել, հետո ստեղծագործության ընթացքում հասկանաս, որ պետք է փոխել պատկությունը։ Նույնիսկ պահը լինում, անկախ քեզանից ստացվում է մի բան, որ դու ել ես զարմանում, որտեղից է եկա, ոնց ստացվեց, դու դրա մասին ընդհանրապես չէիր մտածել, բայց ինքը գալիս է։ Շատ կարևոր է լինել պրոցեսի մեջ դրա համար։ Ինչ նյութերով եք աշխատում։ Աշխատում եմ հիմնականում ագրիլով եմ աշխատում, բայց նաև յուղաներ, ջրաներ։ Եղել են կտավներ, որոնց վրա բավականաչափ երկար աշխատել եք, բայց վերջում հասկացել եք, որ որևէ մեկ ինչ եք ցուցադրելու, որովհետև այն ձեզ համար չստացված է։ Իմ դեպքում չկա տենց բան։ Ես բոլոր իմ աշխատանքներն եմ սիրում եմ։ Նայում եմ նկարները, համբլսում եմ ձեզ, մի քանի նկարում տեսա պատկերված մեդիտացիան ուղին, երևի թե Բուդդա։ Ինքը առաջի հայացքից թվում է Բուդդան, բայց բուդդայականության հետ կապ չունի, ես այդ սիմվոլը վերցրել եմ ինչի համար, ինքը խորհրդանշում է մարդուն, որը փնտրում է իրեն, որը ամփոփված է իր ներաշխարհում, փորձում է գտնի այդ հարմոնիան, ամբողջ իմաստը դրա մեջ է, կրոնական իմաստով ոչինչ չկա նրա մեջ։ Դուք մեդիտացիայի մասին խոսեցիք ստեղծագործման ընթացքում, ինձ հենց այդ պրոցեսն է հետաքրքիր, մտքերը ազատվում են բոլոր կենցաղային հարցերից, ոչ մի բանի մասին չի մտածում ուղեղը, և ամբողջ էներգիան ուղղվում է ստեղծագործությանը։ Այո, այլ կերպ հնարավոր չի ստեղծագործել, եթե դու պետք ամբողջովին տրվես պրոցեսին, լինես պրոցեսի մեջ։
կենտրոնանաս պրոցեսը։ Որտեվ հակառակ դեպքում կան դեպքեր, երբ մարդիկ իրենց օրվա էներգիան, չգիտեմ, պրոբլեմները միգուցե դնում են նկարների մեջ, բայց ձեր դեպքում ուղղակի ընդհանրապես ազատվում է բոլոր այդ պրոբլեմներից, հասկացա։ Նույնիսկ զրուցներա լինում, չէ, ասում են, թե մարդ կա ճղայնանում, ասում է, ես երբ որ նյարդայնացած եմ, այդ ժամանակ եմ նկարում, բան հանգստանում եմ։ Չէ, ես որ ճղայնացած եմ լինում կամ լարված եմ լինում, աշխատում եմ չստեղծագործեմ։ Ես սիրում եմ հանգիստ հոգեվիճակում ստեղծագործել։ Իհարկե։ Այն նշեցիք, որ նկարները նաև վաճառվում են, եւ սա բնական է, գինը նկարի ով է որոշում, եւ երբևէ կամ ընթացքում հաշվի առնում եք արվեստաբանների կարծիքը ձեր նկարների վերաբերյալ։ Ну, ֆակտորները բազմաթիվ են, միանշանակ առաջնայինը դա ստեղծագործողն է, ինքնա որոշում իր աշխատանքների գինը, բայց նաև հաշվի է առնում շուկայական գները, հաշվի է առնում աշխատանքի ժամանակը, նյութերը, ու տարբեր բաներ կան, բայց դու ես որոշում քո աշխատանքի գները։ Նաև պետք է լինել օբյեկտիվ, շատ ոչ ուրճացնել է պետք, ոչ թերագնահատել է պետք։ Ուզում եմ մարքեթինգի մասին մի քիչ էլ խոսենք։ Այսօր արվեստում մարքեթինգով զբաղվելը մի քիչ դժվար բան է, որովհետև շատ Instagram, չգիտեմ, սոցիալական հարթակներ շատ տարբեր մենտալիտետի դեր մարդիկ եւ այստեղ նմանատիպ աշխատանքները մարքեթինգային ճիշտ քայլերով առաջ բերելը կամ վաճառքի դուրս բերելը շատ դժվար է։ Ինչպիսի քայլեր եք կիրառում եւ իրականում հետաքրքիր է ձեզ նման հարթակներում հայտնի լինելը կամ նման հարթակների շնորհիվ փորձել ձեր արվեստը բարձրացնել եւ ինչու ոչ նաեւ վաճառել ձեր ստեղծագործությունները։ Միայնակ աշխատելը շատ դժվար է, միանշանակ, որովհետեւ բոլորս էլ հասկանում ենք, համագործակցել պետք է։ Դրա համար ես համագործակցում ցուցասրահների հետ, մասնավոր անձանց հետ, ինչու ոչ Facebook-ի, Instagram-ի միջոցով արվեստի սիրահարներին եմ գտնում, մարդիկ, որոնք ցանկանում են ձեռք բերել իմ աշխատանքները։ Աշխատանքը տարբեր է։ Աշխատանքներս հիմնականում ցուցադրվում է գալա ցուցասրահում, Երևան Բայերոն փողոցի վրա, այդպես։ Այսօրվա գեղանկարիչները, նկարիչները իրար ճանաչում են, ինձ շատ հետաքրքիր է։ Շփումներ, հանդիպումներ, քննարկումներ։ Իհարկե, ունեմ շատ լավ ընկերներ, շատ լավ նկարիչ ընկերներ, պարբերաբար հանդիպում ենք, շփվում ենք, իհարկե ոգևորում ենք մեկս մյուսին, առանց դրա անհնարին է։ Մեզ մոտ տաղավարում հաճախ են լինում նկարիչներ, գեղանկարիչներ, ինչի համար շատ ուրախ ենք, եւ ինձ միշտ հետաքրքրում է այս հարցը, յուրաքանչյուր նկարչին դուք ձեզ այսօր գնահատված զգում եք։ Գիտեք ոնց, շատ նուրբ հարց եք տալի, առաջի հերթին մարդը պետք է ինքիան գնահատի։ Եթե դու քեզ չգնահատես, ոչ մեկ չի գնահատի։ Դու պետք է քեզ զգաս գնահատված, բավարարված քո աշխատանքով, ու մնացած արդեն ինքը բնականաբար լինում է։ Դուք ձեզ համարում եք։ Իհարկե։ Գնահատված, որովհետև դուք ինքներդ ձեզ շատ բարձր եք գնահատում։ Այո, որովհետև հրաշալի է։ Հրաշալի մոտեցում է։ Ես էլի ուզում եմ խոսել, մի քիչ էլի ուզում եմ խոսել սոցիալական հարթակների մասին, ինչի, որովհետև շատ մարդիկ հորինում են լեգենդներ իրենց մասին, եւ այդ լեգենդների միջոցով դառնում են, ինչ ասեմ, հենց այդ լեգենդն են դառնում, բայց իրականում բոլոր այդ լեգենդները մտածած հերոս են։ Այո։ Եվ դրա միջոցով ինձ թվում է ամբողջ կյանքի ընթացքում այդպես եղել, ամբողջ ժամանակի ընթացքում այդպես եղել։ Ուզում եմ հասկանալ, նման խորամանկ քայլերի չեք ուզում դիմել, օրինակ, չգիտեմ, ինչ որ մի տեղից, ինչ որ մի նկար վառելով, ինչ ինձ թվում է հասկացաք ինչի մասին խոսքը։ Հասկացա ինչի մասին է խոսքը։ Չէ, գիտեք ոնց, ցանկացած փուչիկ վաղթի ուշ ինքը պայթելու է, ես դրա կարիքը չունեմ, ընդհանրապես դրա կարիք չունեմ։ Ես ստեղծագործող մարդ եմ, ամեն օր անում եմ իմ աշխատանքը, փառք Աստծո գնահատողներն եկան, իմ արվեստի սիրահարներն եկան, որոնք ինձ ոգևորում են, իսկ մնացածը թե ինչ կլինի, ինչ ընթացք կլինի, դա արդեն ոնց ասեմ, ժամանակի վրա կամ տեսնենք, մի խոսքով ժամանակը ցույց կտա։ Եվ ամեն ինչ իր տեղը կդնի, բոլորին իրենց տեղը կդնի։ Ես այդ պահով արդեն բավարարված եմ, մնացածն ինքը ընթացքում փառք Աստծո լավ դասավորվում է, ամեն ինչ ինքստինքյան դասավորվում է, իսկ փուչիկներ, ինչ որ կեղծ բաներ անել, դա
չգիտեմ, իրեն հարգող մարդը ստեղծագործողը չի գնա այդ քայլերին։ Կարեն, նկարչի աշխատանքում մասնագիտությունում դուք կարևորում եք մասնագիտական կրթությունը։ Իհարկե, ցանկացած ոլորտում այդ այբուբենը դու պետքա իմանաս, կարդալու համար պետքա իմանանք, գոնե այդ այբուբենը պետքա իմանանք, իսկ դրանից հետո թե մենք ոնց կկարդանք, ոնց կգրենք, դա արդեն մեր աշխատանք, բայց այբուբենը անպայման պետքա իմանալ։ Կարևորվում է պատմության համար, որովհետև կան մարդիկ, ովքեր հրաշալի ստեղծագործում են, բայց չունեն կրթություն և չեն էլ պատրաստվում այսպես ձեռք բերել այդ կրթությունը, դրա համար հարցը ինձ հետաքրքրեց, նաև նկարիչների միության անդամ եք, մեր հեռուստադիտողների համար նաև մանրամասնենք, ինչով է զբաղվում այս միությունը։ Մի քիչ առաջ հարց տվեցիք, նկարիչներով շփվում եք, չէ՞, ընկերություն առնում եք, այ առաջինը դա միավորման նկարիչների միությունը բարբերաբար ցուցահանդեսներ են տեղի ունենում, որտեղ որը հրաշալի առիթ է, որ մենք կրկին անգամ հանդիպենք, իրար աշխատանքներով հիանանք, շփվենք, այդպես հնարավորություն է տալիս ցուցադրվել։ Առաջիկայում կան ցուցահանդեսներ, որոնք սպասվում են։ Միությունում իհարկե, իհարկե գարնանային սալոն պետքա տեղի ունենա, դա արդեն գարնանը։ Հավաքականն է, հա, ճիշտ եմ հասկանում, հավաքական աշխատանքներ են ներկայացվելու։ Հա, միության անդամներն են մասնակցելու, ամսի այս մոտակա ժամանակներում լինելու է ցուցահանդես Իգիթյանի կենտրոնում, հասարակացի, ոնց էր վերնանք իրը, հասարակացի նկարիչները, դա միջազգային պրոյեկտ է, համադրող Արմինե Թումանյան, այնտեղ է լինելու ամսի 25-ին, մոտակա ժամանակներս։ Ժամանակակից նկարչության մասն եմ մի քիչ ուզում խոսել, քանի որ ամբողջ աշխարհում նկարում են շատ տարբեր, թե իրերի վրա, չգիտեմ, շենքերի վրա, փողոցներում են նկարում, ամեն տեղ են գրեթե նկարում, և սիմվոլները նույնիսկ բրնձի վրա։ Այո, հետո այդ սիմվոլները վերցվում են, եթե այդ դառնում է, օրինակ, չգիտեմ, Ժան Միշել Բասկետի թագը ամբողջ աշխարհում կարելի է տեսնել շատ տարբեր բաների վրա, ուզում եմ հասկանալ, կա այդպիսի գաղափար, որ ձեր նկարներից առանձնացնել ինչ-որ սիմվոլներ ու դարձնել բրենդ, ինչու ոչ։ Նո, ժամանակը ցույց կտա, չգիտեմ, կա, ինչի ոչ, հնարավոր է, շատ հնարավոր է, ինչ-որ հատված, ունեմ մտահոգություն, օրինակ, այտենց ինչ-որ հատվածային բաներ վերցնել ու ինչ-որ քանդակ պատրաստել կամ ինչ-որ կերամիկական ինչ-որ բան ստեղծել, հնարավոր է։ Այս պահին ինչ կտավի վրա եք աշխատում, որը կիսատ է և պետք է շարունակեք։ Այս պահին դա պետք է ստուդիայում լինեինք, որ տեսնեիք։ Ցուցադրենք, ցուցադրենք։ Ապսո ստուդիայում չէ։ Համեցեք, համեցեք։ Ունի վերնագիր։ Վերնագիրը դեռ աշխատանքը վերջացնեմ, նոր վերնագիրը։ Հենց այս սկզբունքով էլ ընտրում եք բոլոր կտավների վերնագրերը, հա։ Ինքը ավելի շատ կին տղամարդ եզերք այդ փոխհարաբերությունների մեջ է, լուծումը դրան եմ տանում, տեսնենք իմ հիմնական գաղափարին կարող եմ հասնել, թե ոչ։ Իսկ հարստությունը կապ ունի լավ նկարիչ լինելու հետ, դե պարզ է, որ չունի, իհարկե, այստեղ կնչեն այդ պատասխանները, բայց ես գիտեմ, որ կոմֆորտ զոնայում լինելը շատ կարևոր է, ուզում հասկանալ ձեր կոմֆորտ զոնան որն է, շատ թանկարժեք ժամացույցներն ու վրցիններն ու ոսկեզոծ, այսպիսի բաներ, թե կարող է լինել ամենա մաչելի մատիտը կամ չգիտեմ մաչելի վրցինը, ուզում եմ հասկանալ, ինչպիսի պայմաններ են ձեզ պետք, որ դուք շատ հարմարավետ սկսեք ստեղծագործել։ Չեմ մտածել դրա մասին, ինձ բավարարում է իմ արվեստանոցը, իմ պայմանները, ես այդ կոմֆորտ զոնան ստեղծել եմ, կարողանում եմ առանձնանալ, շնորհակալ եմ ընտանիքին, որ ինձ տալիս են այդ հնարավորությունը, չեն խանգարում, կարողանում եմ ստեղծագործել, իսկ ինչ որ ճոխ բաներ, ոչ թե ճոխ, պետքա հարմար լինի գործիքդ, կարող է շատ հասարակ վրցին լինի, բայց այնքան լավ աշխատի, դու կարողանաս քո գաղափարը իրագործես, բայց կարող է շատ թանկ վրցին կամ ներկ լինի, տվյալ պահին անպիտան լինի, նայած ինչքանով է քեզ օգնում դա։ Կերպարի մասն էլ եմ կներեք ուզում հարցնել, շատ նկարիչներ
în concret ինչ որ մի բան ստեղծագործելիս, իրենց համար պատրաստում են ինչ որ իրավիճակ հակնվում են այդպես, չգիտեմ, միգուցե ինչ որ բաներ են խմում, ինչ որ բաներ են օգտագործում, ինչ որ աուրա են ստեղծում եւ այդ աուրան փորձում են ճիշտ օգտագործել իրենց ստեղծագործությունների մեջ։ Ուզում եմ հասկանալ կան այդպիսի իրավիճակներ, որ դուք կոնկրետ պատրաստում եք ձեր ստեղծագործման պրոցեսի ընթացքում, կամ չգիտեմ, շորեր եք հագնում, երաժշտություն եք միացնում, որը որ ձեզ տրամադրում է այն ստեղծագործությունը, որը որ պետք է մի բաշակնարին ճիշտ եւ սկսում ենք ստեղծագործել։ Շատ իմ համար շատ կարեւոր է լրրությունը, ես լրրություն եմ սիրում, չեմ սիրում, ասենք, այդ պրոցեսի ընթացքում երաժշտություն, մեծամասնություն սիրում են երաժշտություն կամ զուգահեռ ինչ որ բան միացված լինի, չէ, զուգորդի անձ աշխատանքին, բայց ես լրրություն եմ սիրում աշխատել։ Ինձ իմ համար կարևոր է իմ ներքին մոնոլոգը ինձ հետ։ Դու քո ներաշխարհը մեկ է կտավը, այդ շփումն է շատ կարևոր։ Հրաշալի պատասխան, շնորհակալություն Կարեն, այս պահին դիտենք Կովաստ, որից հետո կվերադառնանք եւ կշարունակենք մեր զրույցը։ Մենք նորից տաղավարում ենք եւ շարունակում ենք զրուցել գեղանկարիչ Կարենի հետ։ Կարեն, ինչ շատ հետաքրքիր է, ի՞նչ է ձեր մուսայի անունը։ Կյանք։ Կյանքը։ Իմ մուսան կյանքն է։ Ու ինչ որ կապված է կյանքի հետ։ Դա քո ընկերներն են, քո ընտանիքն է, քո շրջապատն է, բոլոր հարաբերությունները, իրադարձություններն են, որոնք քո հետ տեղ են ունենում, քո մանկությունն է, մենք բոլորս, ասում եմ, ռոդը մեզ ձեստվա, չէ՞, մանկությունից են գալիս, դրանք են ոգևոր իմ մուսաները, ոգևորողները։ Ինձ ես վերացական հարցերի շարքը շատ է դուր գալիս եւ ես առաջարկում հենց այդ շարքն էլ բացենք։ Ես ուզում եմ հասկանալ, եթե լինեն մարդիկ, ովքեր չեն դիտել ձեր նկարները եւ ձեզնից հարցնեն, թե ինչ տեսք ունեն ձեր նկարները, ինչ էներգիա է գալիս ձեր նկարներից, ինչի մասն են պատմում ձեր նկարները, ինչպես կբնութագրեք այդ մարդկանց ձեր աշխատանքները։ Գիտեք ոնց, ես աշխատում եմ իմ կարծիքը չփաթաթել, կոպիտ ասած, դիտողին, հանդիսատեսին։ Ամեն մարդ տեսնում է, նա ինչ որ տեսնում է։ Իսկ եթե չեն տեսել, ուղղակի ուզում են հասկանալ, դիտեն թե չդիտեն, ինչ էներգիա է գալիս ձեր։ Եթե չի ուզում դիտի, թող չդիտի։ Եթե դուրը չի գալի, ուրեմն այդ մարդուն դուրը չի գալի, եթե դուրը գալի, թող նայի։ Գիտեք ոնց, ես սխալ եմ գտնում, երբ որ դու տենում ես, միջևերջ պատմում ես, ինչի մասին ես նկարել։ Դու արդեն անուղղակի այդ մարդուն ճակերտների մեջ դրեցի, ինքը արդեն ընկավ սահմանների մեջ, ինքը սկսում է տենց մտածել։ Ես սիրում եմ, երբ որ հանդիսատեսը, դիտողը ազատ է ու վերլուծում է իր ներաշխարհով, իր պրիզմայով։ Իսկ ընդհանուր ուզում եմ հասկանալ, ըստ ձեզ, ձեր նկարներից ինչ էներգիա է գալիս։ Բարի, չար, ամեն դեպքում ես աշխատում եմ դրական բան դնեմ, լուսավոր բան դնեմ, դրական բան դնեմ։ Ես գտնում եմ, իրանք ավելի բարի են, դրական, որովհետև դա եմ դրեմ։ Իսկապես դրական են, որովհետև էկրանին պատտվում են նկարները եւ այս կողմից ինձ գալիս են դրական էներգետիկա։ Կարեն, կա ստեղծագործություն, որը ոչ մի դեպքում չեք վաճառի, որովհետև այն շատ թանկ է եւ կարեւոր է ձեզ համար։ Գիտեք, բոլոր աշխատանքներն ինձ համար թանկ են, բոլորն է շատ-շատ սիրում եմ, հավասարազոր, ամեն մեկը իր նյուանսով հանդերձ, ես շատ-շատ սիրում եմ, բայց աշխատանքը, ոնց ասեմ, երեխայի նման բան է, գալիս է պահ, դու պետք է իրան բաց թողես, որտեղ աշխատանքը պետք է իր կյանքով ապրի, արդեն իր ինքնուրույն, դու քո զավակն ա, դու ստեղծել ես, բայց ինքը իր ճանապարհը պետք է, իհարկե, պետք է իր ճանապարհը անցնի, նորմալ պրոցես է։ Ես շատ սխալ կլինի, իամ բռնեմ, ահեմ արվեստանոցում կամ իմ պատին ու բաց չթողեմ։ Եթե հնարավոր է ինքը գնա, պետք է գնա, արդեն իր կյանքով ապրի։ Հրաշալի մեկնաբանություն։ Ես ձկներ եմ նկատում, ուզում հասկանալ ձկները ինչ են խորհրդանշում ձեր նկարներում եւ երևի սերը շատ է ձկների հանդեպ։ Սիրում եմ ձուկ նկարել, սիրում եմ, ինքը բնությունն է խորհրդանշում, բնության տարերքն է, քրիստոնեությունն է, հոգևորականությունն է խորհրդանշում, լրությունն է խորհրդանշում,
Naiat. Ta zăcam. Oi, na, ca să zic ce zăcam că marche. Că marche da, ha. Կործված հավատքն է սիմվոլիզմը բնութագրեցի կ այն ուղությունը, որում ստեղծագործում եք համաշխարհային ճանաչում ունեցող սիմվոլիզմի ներկայացուցիչներից կան ստեղծագործողներ, ովքեր ձեզ համար լավ օրինակ են կամ ուսուցիչ են հանդիսացել ստեղծագործելիս Կլիմտից եմ շատ ոգևորված շատ շատ կան բայց ավելի շատ ինձ ոգևորում են նախնադարյան արվեստը քարանձավային արվեստը Չակերտավոր ասած այդ պրիմիտիվ արվեստը ինձ ավելի շատ ոգին ֆոլկլորնի արվեստն այն շատ դուր գալի սափորների վրա տաճարների վրա ամանների վրա կարող է մի հատ փոքրիկ ինչ որ դետալ կամ ինչ որ մի նշան ինձ ասենց ոգևորի մի հատ մեծ աշխատանք ստեղծեմ դե հետևաբար միանգամից հեռուստադիտողներին եկեք խորհրդանք որ նկարիչներին ուսումնասիրեն որպեսզի ավելի ճիշտ հասկանան ձեզ Եվ ոչ միայն որ նկարիչներին թող բնության են նկարիչներին պետք չէ թող հանդիսատեսը ինչքան ես աշխատում եմ բնությունը արտացոլ եմ իմ աշխատանքներում ու հանդիսատեսին է խորհուրդ կտամ ինչքան հնարավոր է բնությանը մոտիկ լինել բնությանը մոտիկ լինել գիտեք ոնց մենք հենց այնպես չենք եկել այս աշխարհ մենք ամեն մարդու միսիան կայանում անորանում ինչ որ որևէ ինչ որ մի լուսավոր բանել ինքը ներարկի իր իրականության մեջ ես ամենայն դեպս այդպես եմ աշխատում ապրել բարին ստեղծեմ լուսավորը ստեղծեմ որ իմ շրջապատում Ես էլ իմ կոմից մի որոշակի քայլ անում եմ իրականությունը լավացնել։ Նկարչի համար կարևորվում է չափսը նկարի, այսինքն կա հատուկ չափս, որ միայն այդ չափսի վրա եք ստեղծագործում, թե եթե լինի օրինակ առաջարկ մեծ որմնանկար անելու, դուք նաև պատրաստ եք դրան։ Իհարկե։ Իհարկե, որմնանկարի փորձ էլ ունեմ։ Տատանվում է, պահա գալի մեծ ֆորմատներ ես սիրում, պահա գալի շատ փոքր ֆորմատներն ա քեզ դուր գալի։ Լինում է խաղի նման բան ա։ Այսինքն նաև հոգեվիճակից է կախված այդ պահին, բայց դուք պատրաստ եք նաև մեծ որմնանկարների, եթե լինեն առաջարկներ։ Շնորհակալ ենք շատ հետաքրքիր զրույց ունեցանք ձեզ հետ, միշտ սպասենք ձեզ մեր տաղավարում, իսկ այս պահին առաջարկում եմ դիտել այսօր լրատվականը, որից հետո պարտադիր վերադառնալու ենք առաջին ծրագրի տաղավար, այնպես որ մնացեք ATV-ի եթերում։